Պատերազմի կուսակցության հետևում կանգնած է Ռուսաստանը։ Խաղաղությունը պաշտպանելու համար նախ այս խաղաղությունը պետք է պաշտպանել Ռուսաստանից։ Եկեք սա մեկ ընդմիշտ ֆիքսենք։ Դա արվում է իշխանության կողմից, ոչ, չի արվում։ Ռուսական այս աննորմալ ծավալների ներկայությունը Հայաստանում, որ դեռ իներցիայով պաշտպանվում է, պահպանվում է, դա համակարգային թույն է հայկական պետականության համար։ Եվ այդ ներկայությունը, այո, պետք է կրճատվի, ընդ որում շատ արագ ձևով։ Այդ թվում նաև ռազմաբազան Էրեբունու, Գյումրիի 102-րդ, արագ տեմպերով էս ռուսական այս սահմանապահ ներկայությունը պետք է Հայաստանում ուղղակի լիկվիդացվի։ Իսկ Ազատության պողոտայի վրա գտնվող այդ ահռելի գեղեցիկ շենքը պետք է հետ վերցվի եւ վերադարձվի